Հունիսի 28-ին Հայաստանը հավատարիմ մարդասիրական միջազգային մարդասիրական իրավունքի նորմերին եւ իր միջազգային պարտավորություններին նախաձեռնել էր եւ մարտի 16-ին օրինաբար Հայաստանի Հանրապետության սահմանը հատած Ադրբեջանի քաղաքացու հանձնումը Ադրբեջանին, որը եւ իրականացվել է հունիսի 28-ին եւ նշյալ քաղաքացին հանձնվել է Ադրբեջանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչներին եւ Ադրբեջանի իշխանություններին։ Նշենք, որ սա, ինչպես ոմանք են ներկայացնում, փոխանակում չի, սա եղել է Հայաստանի Հանրապետության նախաձեռնությունը մարդասիրական միջազգային մարդասիրական նորմերից ելնելով, եւ այս նախաձեռնությանը Հայաստանի Հանրապետությունը գնացել է առանց որևէ նախապայմանի։ Նույն օր ադրբեջանական իշխանությունների կողմից հայաստանյան Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչներին եւ հայաստանի իշխանություններին են փոխանցվել 2017 թվականին չբացահայտված հանգամանքներում Ադրբեջանի տարածքում հայտնված Հայաստանի Հանրապետության քաղաքացի Զավեն Կարապետյանը։